2013 թվականի մարտի 13-ին Երևանի ժամանակով 3-ային ժամը 15-ին Սիքստինյան կապելայի հատուկ ծխնելուզից դուրս եկած սպիտակ ծուխն ու եկեղեցիների զանգերն արդարացին, որ Հռոմի 266-րդ պապն ընտրվել է։ Պապին ընտրել են 5-րդ քվեարկության ընթացքում։ Սուրբ Պետրոսի հրապարակում հավաքվածները լուրն ընդունել են մեծ ուրախությամբ։ Մի շարք արարողակարգերից հետո մոտ 1 ժամ անց Սուրբ Պետրոսի տաճարի պատշգամբ նախատեսվածի պես դուրս եկավ Ֆրանսիայի կարդինալ Ժան-Լուի Տորանն ու ասաց ամենասպասված արտահայտությունը՝ «Հաբեմուս Պապամ», ինչը թարգմանաբար նշանակում է «Պապ ունենք»։ Gaudium magnum, Habemus Papam. Այնուհետև կարդինալն իլուր կաթոլիկ աշխարհի ազդարարեց նոր պապին ու նրա ընտրած պապական անունը։ Կաթոլիկ եկեղեցուն նոր հովվապետը լրատվամիջոցներում ու վերլուծական հոդվածներում ամենաքիչը շրջանառված Բուենոս Այրեսի արքեպիսկոպոս Խորխե Մարիո Բերգոլոն է։ Նա ընտրել է Ֆրանցիսկո պապական անունը, նախկինում այս անունով պապ կաթոլիկ եկեղեցին չի ունեցել, այդ պատճառով նա կլինի Ֆրանցիսկո առաջինը։ Նոր պապը 76 տարեկան է, նա կարդինալ է ձեռնադրվել 2001-ին Հովանես Պողոս II-ի գահակալության օրոք և նախորդ 2005-ի կոնկլավում համարվում էր ֆավորիտ թեկնածուներից մեկը։ Նշվում է, որ նորընտիր պապը կարդինալ Բերգոլոն վարում է չափազանց համեստ կենսակերպ, օգտվում է հասարակական տրանսպորտից և սիրում է խոսել ինքն իր հետ։ Նա սոցիալական արդարության ջատագովներից է։ 1958 թվականին նա միացել է ճիզվիտների ուխտին, պատմության մեջ նա առաջին ճիզվիտն է, որը դարձավ հովվապետ։ Շատերի համար կարդինալ Բերգոլոյի ընտրությունը անսպասելի է եղել։ Վատիկանի մամուլի ծառայության ղեկավարը չի բացառել, որ նոր պապի երթնակալությունը կարող է անցկացվել արդեն մարտի 19-ին։ Լիանա Հակոբյան, ժամը լրատվական։